Տեր ամենայնի, հավերժող աստված, լուսատու դարձիր ճամփին իմ ազգի, արարածներն ենք կամքից սրբազան, ոգեղեն ուշտուր զարկին մեր պազգի։ Քո սրտին էլոգ մեր աղոտքն հասու, անգթության մլարն է պատել աշխարին, լույսի մարմինն է չարիքն հոշոտում, լորձունք է խառնել քո սուրբ նշխարին։ Հայկյան լայնալիճ աղեղը տուր մեզ, բիբերը խոցենք անտարբերության, հրելը զվակները հագցնենք դժողքի, խիղճը արթնացնենք համայն մարդկության։ Իզուր մի փորձեք, չեք կարող հատել դարավոր ծառիս ճյուղը ծանրաբեռ, չեք կարող դաջել մեր հույսի աստղին ձեր կիսալուսինը արյունոտու կեր։ Հուրհեր Վահագնին առաքիր Տերի, շանթեր արձակիր եղեգան փողից, հարաճու գլուխը կործանվի չարի, ազատվի հողնի ներսիրտ ոսոխից։ Վար երազներիս շխթան չի հատվի, քանի գահ ունեն արքաներն հույսի, հաստաբուն կախնիս չի ճկվի երբեք հայն է ջահագիրը երկնքի լույսի։ Լցված է այսօր կուրծքը երկնքի, կերակրող մայրը երկինքը դարձել, խլել են նրանից որդուն նորածին, կաթնատու ստինքն է ցավից քարացել, ծեծում է անձրևը դուռ ու պատուհան, ծածկ է որոնում թրչնի պես ամբույն, կցահարում է գիշերն իմ հոգին, բացած վերքերից հուսում է արյան։ Մեղքն է գլորվում հուշի աչքերից, թանձր շիթերը սրտիս են կաթում, կյանքր ինձնից ինչու գնաց խրոված, երջանկության հետ չունեցա հատում, լույս երազեցի աստծո մատներից, ցանկացա բացվի բախտիս դուռը փակ, հույսով ջրեցի տունկերն հավատիս, քաղեցի մտքիս պտուղները խակ, կցկվել եմ հիմա գշկում խավարի, կենսալի կաթն է շուրթիսը վարարում, երկինքը գտել եմ անկանը կործրած, անձրևն հավատիս երկն է արարում։